B-Money Electrona Indrama Banak. B-Money Electrona Indrama Banak a dars nume zer vecharum nere pars arag yev matcheli. B-Money-um hasanali e aveli kan 150 vecharman tesak, voronk karogh ek katarel tanits mek hpumov. Parzapes nerbernek B-Money havelvatsa yev mut gortsek hamakark. Arachin ankam mut gortselu hamar anrajesht e girantsvel. Գլխավորեջում սեղմեք գրանցվել կոճակը և լրացրեք համապատասխան դաշտերը։ Հաստատումից հետո ձեզ հասանելի կլինի դրամապանակի գլխավոր էջը։ Գլխավորեջում դուք կարող եք տեսնել հաշվեկշիռը, տեսնել վճարումների պատմությունը, համալրել հաշիվը, կատարել վճարումներ և փոխանցումներ և այլն։ Ինչպես լիցքավորել դրամապանակի հաշվեկշիռն օգտագործելով բանկային քարտը։ Սեղմեք հաշվի համալրում կոճակը, այնուհետև ավելացնել քարտ կոճակը և լրացրեք անհրաժեշտ դաշտերը։ Կցելով բանկային քարտը նույնականացում բաժնում դուք կարող եք արագ լիցքավորել հաշվեկշիռը, պահպանելով քարտը որպես երկրորդական վճարամիջոց։ Ինչպես կատարել վճարում։ Սեղմեք վճարումներ բաժինը, ընտրեք անհրաժեշտ վճարման տեսակը, լրացրեք ձեր տվյալները և վճարվող գումարը, ընտրեք վճարման միջոցը, քարտ կամ դրամապանակի հաշիվ, այնուհետև վճարեք։ B-Money հավելվածում դուք կարող եք նաև կատարել պարբերական և խմբային վճարումներ, որոնց օգնությամբ դուք կխնայեք ձեր ժամանակը։ B-Money հավելվածը հնարավորություն է ընձեռում ակնթարթային փոխանցումներ կատարել մտերիմների դրամապանակին, մուտքագրելով միայն հեռախոսահամարը։ Եթե մտերիմի համարագրանցված չէ դրամապանակում, նա կստանա հաղորդագրություն ներբեռնման հղումով և կկարողանա օգտագործել գումարը գրանցվելուց հետո։ Իդեպ կոմունալ վճարումների, կապի ծառայությունների և B-Money 1 հաշվից մյուս հաշվին լիցքավորումը կատարվում է 0% միջնորդավճարով։ B-Money, կատարեք պարզ և արագ վճարումներ։